Որևէ մեկի հեղինակությունը չպետք է ազդի ձեր կարծիքի վրա։ Ես տեսնում եմ, որ մարդիկ հաճախ մարդու կամ երևույթի, գործի մասին կարծիք են կազմում ոչ թե ելնելով սեփական դատողություններից, այլ այդ մարդու կամ երևույթի հեղինակությունից։ Օրինակ, քաղաքական գործիչ է, երգիչ, երգչուհի է, հանրային գործիչ է, որևէ կարծիք է հայտնել կամ երգ է ստեղծել, որը հիմարություն է։ Բայց քանի որ ընդունված է կարծել, որ այդ երգիչը կամ երգչուհին ճաշակով գործեր է ստեղծում, բոլորը ասում են՝ «Օ, ինչ լավ գործ է», թեև շատ սուր տեսողություն պետք չի ունենալ հասկանալու համար, որ դա պարզունակ հիմարություն է։ Նույնը քաղաքական գործչի օրինակով։ Եթե անգամ ձեր ամենասիրելի քաղաքական գործիչն է, պետք չի ամեն ինչ ծափահարել։ Նա կարող է շատ վտանգավոր և հիմար բաներ խոսել, և դա պիտի տեսնել։ Եվ հակառակը, մեկը, որին դուք տանել չեք կարողանում, կարող է շատ խելոք մի բան ասել կամ անել, և դա էլ պետք է տեսնել և ընդունել։ Այդպես է ձևավորվում քննադատական մտածողությունը։